Ժողովուրդ, ես զարմանում եմ, իսկապես զարմանում եմ։ Պարզ չէր, որ դա զեբր չէր։ Ես որպես խոշորագույն զեբրագետ միանգամից հասկացա, որ դա ոչ թե աֆրիկական զեբր է, այլ աֆրիկական զեբրի ամենամոտիկ տեղացի հայաբնակ իր բարեկամը։ Ուղղակի զեբրաձև body art-ով եւ վերջ։ Body art-ի ժամանակ ոչ մի կենդանի չի տուժել։ Ասեմ ավելին, իրական զեբրիկը գալիս է։ Իրական զեբրիկը ճանապարհին է եւ իրական զեբրիկը գալու է եւ փոխելու է մեր ներկան եւ ապագան։ Սպասեք։ Համ էլ լավ լուրեր ունեմ Երևանում բնակվող, Երևանի կենդանաբանական այգում բնակվող աֆրիկական զեբրներին։ Բայց այդ լուրերի մասին դեռ ոչինչ չեմ կարող ասել, որտեվ հիմա այդ լուրը թարգմանում եմ հայերենից զեբրայերենին։ Հենց թարգմանեմ, կասեմ, որ համ իրանք հասկանան, համ էլ մենք։ Զեբրիկը գալիս է։ Ճիշտը զեբրիկն է։